Մեծարգո պարոն վարչապետ, Ազգային ժողովի մեծարգո պարոն փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, երեկ Սահմանադրական դատարանը վերջապես կայացրեց իր որոշումը ապօրինի ծագում ունեցող գույքի վերաբերյալ, որով ըստ էության սահմանեց, որ օրենքը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը, մեկնաբանելով երկու կարգավորում, եւ ըստ սրանով, ըստ էության, մենք ավարտեցինք այն ոդիսականը, որը բավականին երկար մեր ընդդիմադիր գործընկերները փորձում էին դիտարկել որպես մի երևույթ, որը ըստ էության ինչ որ առումով դիտարկվում էր որպես վերջին տարբերակ պաշտպանելու այն ապօրինի ձեռքբերումները, որոնք տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետությունում անկախությունից հետո։ Ես ուզում եմ այդուհանդերձ անդրադառնալ կառավարության ծրագրին եւ կառավարության ծրագրի կատարողականը, որովհետեւ մենք պետք է արձանագրենք, որ առնվազն անցյալ տարվա ընթացքում եւ նախորդիվ տարիների ընթացքում մենք կատարել ենք բավականին լուրջ հավակնոտ բարեփոխումներ դատաիրավական ոլորտում։ Մենք ընդունել ենք նոր քրեական օրենսգիրք, նոր քրեական դատավարության օրենսգիրք, նոր քրեակատարողական օրենսգիրք, կատարողական վարույթի մասին օրենք, ինստիտուցիոնալ առումով մենք ձևավորել ենք նոր կառույցներ, ձևավորվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, ձևավորվել է հակակոռուպցիոն կոմիտեն, ձևավորվել է դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքով զբաղվող համապատասխան ստորաբաժանում, եւ այս բարեփոխումները շարունակաբար գնում են առաջ։ Ինչու եմ ես անդրադառնում այս խնդիրներին, այս զարգացումներին, որովհետև այդ բարեփոխումները սովորաբար միջին վիճակագրական ժողովրդավարական երկրում տևում են տասնյակ տարիներ։ Մենք դա կարողացել ենք անել մի քանի տարիների ընթացքում։ Եթե հաջողվի այս գումարման ընթացքում ընդունել նաև վարչական իրավախախտումների վերաբերյալ նոր օրենսգիրք, ապա մենք կարող ենք ասել, մենք ամբողջությամբ թարմացված, այսպես կոչված երկրորդային օրենսդրության բլոկ ունենք, այսինքն խոսքը պատասխանատվություն նախատեսող օրենսդրության մասին է։ Բայց մենք չենք կարող չանդրադառնալ նաև այն ժողովրդավարական զարգացումները, որոնք տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Մենք չպետք է մոռանանք, որ էական եւ լուրջ փոփոխություններ են կատարել կուսակցությունների մասին օրենքում, ընտրական օրենսգրքում, եւ այդ փոփոխությունները ըստ էության ուղղված են առավել ժողովրդավարական եւ առավել թափանցիկ ընտրական համակարգ եւ կուսակցությունների առավել թափանցիկ համակարգ ձևավորելու մասին։ Ինչու եմ սրան անդրադառնում, որովհետեւ բավական երկար քննարկում այն հարցը, թե ինչու եւ ինչպես Հայաստանի Հանրապետությունում տապալվեց վեթինգը։ Հայաստանի Հանրապետությունում վեթինգը ըստ էության այն ընկալմամբ, որի մասին մենք խոսում ենք, այսինքն վեթինգը որպես հնարավորություն ստուգելու համապատասխան պաշտոնատար անձանց բարեվարքությունը, չի տապալվել։ Տապալվել է այն վուլգար վեթինգը, որը փորձում էին հրամցնել թե աջից, թե ձախից, որի արդյունքում մենք ունենալու ենք հետեւյալ իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգը ամբողջությամբ կխարխլվեր, եւ դրա արդյունքում մարդու իրավունքների խախտումները էապես կաճեին, եւ դրա արդյունքում իրավունքի գերակայությունը էապես կնվազեր։ Բայց բարեվարկության այն համակարգը, որը ներդրվել է, այդ թվում այն բարեփոխումների արդյունքում, որոնք կառավարության կողմից ձեռնարկվել են 2024 թվականին, թույլ են տալիս այսօր արձանագրել, որ այսուհետ մենք ըստ էության պերմանենտ վեթինգի գաղափարն ենք դրել մեր պաշտոնատար անձանց գործունեության ոլորտում։ Այսուհետև հայտարարագրման ինստիտուտի առկայության պարագայում, դատաիրավական մարմիններում համապատասխան պարբերականությամբ բարեվարկության ստուգման մեխանիզմի ներդրելու պարագայում չի կարող լինել իրավիճակ, երբ որ ըստ էության անձը հայտնվի օրենքի լուսանցքում կամ հայտնվի մի իրավիճակում եւ վերջինս խախտում է օրենքը պարբերաբար եւ անբարեվարք վարքագիծ է դրսեւորում եւ մնա անպատիժ։ Սա այն մոտեցումն է, որը ըստ էության հնարավորություն կտա մեզ, հա, ոչ միայն այսօր, հա, ամրագրենք, որ մենք ունենք բարեվարք դատաիրավական համակարգ, այլ հնարավորություն կտա նաև հետագայում խուսափել ցանկացած տեսակի անբարեվարք վերաբերմունքից դատաիրավական համակարգի շրջանակներում։ Չեմ կարող չանդրադառնալ հայտարարագրման ինստիտուտին, որի մասին երկար խոսել ենք։ Տեսեք, հայտարարագրման ինստիտուտը կարևոր նշանակություն ունի։ Նախ եւ առաջ, այո, հայտարարագրման ինստիտուտ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի առջեւ, որի տակ մենք բոլորս գտնվում ենք, որը էապես կարող է ազդել պաշտոնատար անձանց բարեվարքության վրա։ Այո, պաշտոնատար անձի ամբողջ գործունեությունը պետք է լինի թափանցիկ, պաշտոնատար անձի ֆինանսական գործունեությունը եւս պետք է լինի թափանցիկ, եւ մենք պետք է կարողանանք այն տրամաբանությամբ առաջնորդվել, որ չի լինելու մի իրավիճակ, երբ պաշտոնատար անձը կարողանա որևիցե մեկ լումա ապօրինաբար ձեռք բերել։ Դրանից զուգահեռ չեմ կարող չանդրադառնամ նաև ընդհանուր հայտարարագրման ինստիտուտին, որը չգիտես ինչի այնպիսի սվիներով է ընդունվում մեր ընդդիմադիր գործընկերների կողմից, կարծես թե որևիցե երկրում նման համակարգ չկա, եւ մենք առաջինն ենք, որը փորձում ենք ներդնենք այս համակարգը, որը ամբողջությամբ հակաժողովրդավարական է եւ այլն։ Երեկ իմ հարգելի գործընկերը ընդդիմությունից բարձրացրեց հարց ասելով, որ տեսեք, Ժորժ ջան, ձեզ սրանով ենթարկելու են պատասխանատվության, ընդհանուր քրեական պատասխանատվության են ենթարկելու։ Ժորժ, նախ նորմալ է, որ անձը, ով խուսափում է հարկերը վճարելուց, պետք է ենթարկվի պատասխանատվության։ Այլ հարց է, եթե դուք բարձրացնում եք պատասխանատվության չափի, աստիճանի, բնույթի հարցը, այստեղ կարող ենք համաձայնվել, բայց դեք վերցնել մի քրեական օրենսգրքից մի հոդված, որը երբևիցե չի կիրառվել ընդհանուր հայտարարագրման շրջանակներում, ասել, այ այս հոդվածով ձեզ հեսա ենթարկելու են պատասխանատվության այն պարագայում, երբ որ այդ հոդվածում հստակ գրված է, որ խոսքը վերաբերում է հանրային ծառայության մասին օրենքով նախատեսված հայտարարագրման պարտականություն ունեցող սուբյեկտների մասին, ասել սրանով ձեզ հեսա պատասխանատվության են ենթարկելու։ Սա իմ կարծիքով մանիպուլյատիվ դատողություն է։ Թեև ես էլի մնում եմ այն համոզման, որ անձը, ցանկացած անձ, որը խուսափում է հարկեր վճարելուց, պետք է ենթարկվի պատասխանատվության։ Եվ այստեղ մոտեցումը չեմ հասկանում մեր ընդդիմադիր գործընկերների։ Տեսեք, կարելի է ասել, գիտեք, մենք փորձում ենք առավել ժողովրդավարական կամ առավել մարդկային երեսով հայտարարագրման համակարգ ունենալ, դրա համար այս դրույթները պետք է կարգավորել, բայց ոչ թե մերժել ամբողջ հայտարարագրման համակարգը որպես այդպիսին։ Եվ ի վերջո այս հայտարարագրումից է կախված հարկերի հավաքում, հարկերի հավաքագրումից է կախված պետական ծառայողների աշխատավարձը, ճանապարհաշինությունը եւ այլն։ Բավականին երկար եւ բավականին իմ կարծիքով ոչ արդար եղանակով անդրադարձ է կատարվում հայոց ցեղասպանության հետ կապված հարցերին, մեր ընդդիմադիր գործընկերների կողմից կրկին։ Մի հարց տամ էլի, ես չգիտեմ, ոնց դուք, ես 2002-2004 թվականին եղել եմ հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի ասպիրանտ։ Էլ չեմ ասում, որ այն ժամանակ, երբ որ դուք ասում եք, որ այ մենք պայքարում ենք հայոց ցեղասպանության ճանաչման մասին, էլ չեմ ասում, որ այն ժամանակ ասպիրանտի աշխատավարձը կամ կրթաթոշակը կազմեր 13,000 դրամ։ Միջին աշխատակցի աշխատավարձը 34,000 դրամ էր։ Սենց էինք պայքարում հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման համար։ Կամ լավ, երբ որ խոսում եք հայոց ցեղասպանության դատապարտման մասին, դե որ ասես շատ պաթետիկ ելույթներ եք ունենում։ Ժորժ ջան, մի հատ վերադարձեք Ռաֆայել Լեմկինի հիշատակին եւ հիշեք, որ դուք դեմ եք քվեարկել ցեղասպանության դեմ պայքարին ուղղված ամենակարևոր ժամանակակից գործիքին։ Միջազգային քրեական դատարանի կանոնադրությանը դուք դեմ եք քվեարկել։ Այն փաստաթղթին, որի մասին Ռաֆայել Լեմկինը ասում էր, որ մեզ այսպես դատարան է պետք, այսպես փաստաթուղթ է պետք, որ վաղը մյուս օր նման հանցագործությունների համար ոճրագործները ենթարկվեն պատասխանատվության, որը ուղղակի կամ անուղղակիորեն ցեղասպանության մասին կոնվենցիայի հոդվածներում էր նախատեսված, եւ որը ստեղծվեց ցեղասպանության կոնվենցիայի ընդունումից հետո 40 տարի անց, դուք նրան դեմ եք քվեարկել, ժողովուրդ, մի խոսացեք սրա մասին, շատ եմ խնդրում, որովհետեւ խոսել սրա մասին նշանակում է ըստ էության երկակի ստանդարտներ կիրառել։ Այս երկակի ստանդարտների կիրառումը լավ բանի չի բերելու։ Եվ մենք պետք է շատ անկեղծ առերեսվենք մեր եւ իրականության, եւ պատմության հետ։ Այո, մեր համար անհրաժեշտ էր այդ գործիքը, այդ գործիքը ոչ այնքան ժամանակակից իրականությանն էր պետք, ոչ որքան անհրաժեշտ էր հենց նույն այդ ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու տեսանկյունից։ Եվս մեկ անգամ պետք է ցավով կրկնեմ, որ դուք դեմ եք քվեարկել։ Չեմ կարող չանդրադառնալ նաև Գյումրիում տեղի ունեցած ընտրություններին եւ եւս մեկ անգամ առիթ ունեմ այսուհետ նաև մեր եվրոպացի գործընկերներին բացատրեմ հայկական քաղաքական դաշտի առանձնահատկությունները։ Տեսեք, որևիցե ժողովրդավարական զարգացած երկրում, արևմուտքում, կարար արդյոք Գյումրիում ընտրություններ ունենար այսպիսի պատկեր։ Ոչ, բացարձակապես, որովհետև քաղաքական դաշտի առավել աջ եւ առավել ձախ ուժերը երբեք չեն կարող միանալ բոլորը միասին եւ ձևավորել այսպես կոչված նոր իշխանություն։ Դա պարզապես անընդունելի է, անհավանական, բայց Հայաստանում նման բան հնարավոր է։ Մենք կարող ենք ունենալ ծայրահեղ լիբերալ քաղաքական գործիչներ, նույնիսկ ասենց ասեմ, պրոեվրոպական օրենտացիա ունեցող քաղաքական գործիչներ, որոնք չգիտես ինչի ավարտում են, որ չգիտես ինչի դաշինք են կնքել կոմունիստական կուսակցության հետ։ Այլ բանն է, որ ոչ այդ լիբերալներն են լիբերալ, ոչ են կոմունիստներն են կոմունիստ, բայց սա է հայկական իրականությունն է։ Շնորհակալություն։ Արմեն Խաչատրյան։